Արևելյան Չինաստանի Գանչեժու քաղաքի հետազոտական խումբը բացահայտել է COVID-19-ի դելտա տեսակի փոխանցման ամբողջական շղթան։ Թիմը կիրառել է բազմակողմանի մոտեցում պատկերելու հարավում բռնկված դելտա տարբերակի փոխանցման վիրուսային կինետիկական և կլինիկական բնութագիրը։ Հետազոտությունը հրապարակվել է սեպտեմբերի 12-ին։ Համաճարակաբանական նախկին հետազոտությունների համաձայն մայիսին Չինաստանի հարավում COVID-19-ի բռնկումը առաջացել է դելտա շտամից և ունի փոխանցման հստակ շղթա։ Այս ուսումնասիրությամբ առաջին անգամ ամբողջությամբ ներկայացվեց վիրուսի փոխանցման հստակ շղթան։ Համաճարակը սկսվեց այն ժամանակ, երբ 75-ամյա մի կնոջ մոտ պատահաբար հայտնաբերվեց վիրուս և նա վարակեց իր հետ մտերիմ շփում ունեցած ևս 3 մարդու։ Ըստ հետազոտողների դիտարկման արդյունքների, այս բռնկման ժամանակ վիրուսի փոխանցման հիմնական ուղին ուղղակի կամ անուղղակի սերտ շփումն էր, դրանցից վարակների 30.8%-ը տեղի է ունեցել ուտելու ընթացքում, հաջորդը ընտանեկան շփումներն են 30.13% և համայնքային փոխանցումը 18.59%, փոխանցման այլ տարբերակները ներառյալ աշխատանքը և սոցիալական շփումները կազմում են 19.87%. Գիտնականները պարզել են, որ դելտա շտամի ինկուբացիոն շրջանը կարճ է, տարածման ավելի արագ տեմպով։ Միջին ինկուբացիոն շրջանը ընդամենը 4.7 օր է, ինչը զգալիորեն ավելի կարճ է, քան վայրի տիպի շտամը։ Ենթախմբի հետագա վերլուծությունը ցույց տվեց, որ ոչ ծանր դեպքերի խմբում դելտայի ինկուբացիոն շրջանը զգալիորեն ավելի կարճ էր, քան վայրի շտամի դեպքում։ Դելտա մուտանտային շտամը կարող է փոխանցվել 4 սերունդ 10 օրվա ընթացքում, իսկ նրանց միջև փոխանցումը տեղի ունենում 24 ժամվա ընթացքում։